Խաղում ենք նորմալ ա թե նորմալ չի, հարսանիքի ժամանակ։ Նորմալ է ԶԱԳՍ-ի արարողության ժամանակ, ասենք, տենց փեսան մաքսիմալ կուրաժի, դեր ծափ տվեք բոլորդ, այ տենց ինչ-որ արտահայտություններ անում։ Ծափեր տվեք, բարձր։ Ես կզզվեմ նախ։ Հա, չէ, ասենք։ Կյանքս ինչ ես կարծում, նորմալ է, որ եկեղեցու արարողության ժամանակ հարս ծիծաղում է, չի ժպտում է։ Պրյամ ծիծաղում է։ Չէ, դե լավ, տեղեր կան, որտեղ պիտի գոնե լուրջ լինենք, էլի, կարծում եմ, չէ, լավ, դե նորմալ չի էդի, լավ նորմալ է հարսանեկան խնջույքի ժամանակ երգիչի ձեռքից միկրոֆոն հափշտակելը։ Չէ, այդ ուժը չափը անցանք։ Ես չէի անի տենց բան երբեք։ Ըստ քեզ նորմալ է եկեղեցու ճանապարհին ռանդոմ ինչ-որ տեղ փողոցում կանգնել ու ընկերների հետ պարելը։ Չէ, չէ, միանշանակ չէ այդ вообще։ Իսկ նորմալ է, որ հարսանիքի կեսից հարսի սոցիոֆոբիան սկսում է ու ինքը որոշում է չմասնակցի հարսանիքին։ Այդ չէ։ Լավ, բայց Ով է։ իրոք նորմալ է եղել այդ ամեն ինչը։ Որ ամեն ինչը։ Այո, ես Ինչքան էլ եթերային չի, որ դուք տեսնեք։ Ա, նամանավանդ այն պահը, երբ որ եկեղեցում բեր Լավ, всё։